Ժամը 21-ն է Open Media-ի ուղիղ եթերում Renews լրատվականի գլխավոր թողարկումն է, մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես Անին եմ Զաքարյան։ Ես էլ Դավիթ Սարգսյանը, ամփոփենք պայթյունավտանգ ուրբաթ 13-ը մեր սահմաններ հասած մեծ պատերազմի առաջին օրը։ Այսօրվա թողարկմանը դիտեք։ Մեծ պատերազմ Իրանի դեմ ինչպես սկսվեց ուրբաթ 13-ը։ Մեծ թվով զոհեր Իրանում, պայթել են միջուկային օբյեկտներ, բալիստիկ հրթիռներ, բնակելի շենքեր։ Իրանը ցասման մեջ խոստանում է սարսափելի հետևանքներ։ Ինչ կլինի մեզ հետ այս ամենից հետո, բացատրում են մասնագետները։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Չեխիայից։ Եվ ձերբակալվել է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Մեր անմիջական հարևանությամբ սկսվել է մեծ պատերազմ։ Իսրայելի անհավանական հարձակման հետևանքով սպանվել է Իրանի բանակի բարձրագույն գրեթե ամբողջ ղեկավարությունը, առնվազն 20 բարձրաստիճան զինվորական, որոնց թվում հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարը, Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եւ այլ գեներալներ։ Իսրայելը սպանել է նաեւ Իրանի առանցքային 6 ֆիզիկոսների, որոնք աշխատում էին միջուկային ծրագրի վրա։ Այո, Իսրայելը 200 կործանիչով մտել է Իրան ու ռմբակոծել Նաթանզի եւ այլ միջուկային օբյեկտները, բալիստիկ հրթիռների տեղակայման բանակի հրամանատարների գտնվելու վայրերը, օդանավակայաններ, բնակելի շենքեր ու տներ։ Միայն Թեհրանում զոհերի թիվը մոտեցել է 90-ի, կամոտ 100 վիրավոր, բնականաբար մեծ մասը խաղաղ բնակիչներ։ Օրվա ընթացքում էլ նոր հարձակում է սկսել կրակի տակ է մեր անմիջական հարևանությամբ գտնվող Թավրիզը։ Իսրայելում հայտարարել է մեծ զորահավաք, տասնյակ հազարավոր պահեստազորայիններ են զորակոչվում, երկրի վարչապետն էլ ժողովրդին կոչ է արել մտնել ապաստարաններ, քանի որ ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Ի վերջո ինչ սկսվեց այսօր գիշերը ու ինչ սպասել, պատմում է մեր գործընկեր Լիլիթ Մուրադյանը։ Թավրիզը 24 ժամվա ընթացքում երրորդ անգամ է հարձակման ենթարկվել Իսրայելի կողմից։ Կադրերը, որ տեսնում եք, Թավրիզի օդանավակայանից են։ Միայն Թեհրանի վրա հարձակման հետևանքով առնվազն 78 բնակիչ զոհվել է, 329 վիրավորվել։ Հայտնի է առնվազն 20 իրանցի բարձրաստիճան հրամանատարի զոհվելու մասին։ Տեղեկություններ կան, որ իսրայելական բանակը Իրանին հարվածների ժամանակ օգտագործել է պայթուցիկներով անօդաչու թռչող սարքեր, որոնք արձակվել են հենց Իրանի տարածքից։ Իսրայելական Մոսադը Իրանի դեմ ռազմական գործողության մեկնարկից շատ առաջ կարողացել է Թեհրանի մոտակայքում գաղտնի բազա ստեղծել, տեղակայելով կամիկաձե դրոններ։ Իսրայելի ռազմաօդային ուժերը հարվածել են Նաթանզի եւ Ֆորդոյի ուրանի հարստացման օբյեկտներին, Քերմանշահի եւ Խորամաբադի հրթիռային բազաներին, ինչպես նաեւ Թեհրանին, Սպահանին, Թավրիզին եւ Իրանի այլ խոշոր քաղաքների։ Նպատակակետը եղել է Իրանի զինված ուժերի եւ հեղափոխության պահապանների կորպուսի ղեկավարությունը, ինչպես նաեւ միջուկային ծրագրի վրա աշխատող գիտնականները։ Հարվածներ են հասցվել նաեւ Ղոմին, որտեղ բնակվում են Իսլամական Հանրապետության հոգեվոր ղեկավարության բազմաթիվ ներկայացուցիչներ։ Հարվածներից հետո Նեթանյահուն հայտարարել է, որ հարձակումը կշարունակվի այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է։ Նա նաև դիմել է Իսրայելի ժողովրդին, զգուշացրել, որ Իրանը կպատասխանի եւ որ Իսրայելի բնակիչները հնարավոր է երկար ժամանակ ստիպված լինեն մնալ ապաստարաններում։ Նեթանյահուն չի մոռացել նաև շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին, մեջբերեմ նրա անսասան դիրքորոշման համար։ Իսրայելի պաշտպանության բանակը նախկինում հայտարարել էր, որ սա գործողության միայն առաջին փուլն է։ Իրանին հարվածներ հասցնելուց հետո Իսրայելը արգելել է հավաքները, մարզումները, կրթական միջոցառումները հնարավոր հրթիռային պատասխանի պատճառով։ Ներքին ռազմաճակատի հրամանատարության խոսնակը զգուշացրել է, որ առաջիկա ժամերին երկիրը կարող է ենթարկվել արևելքից զգալի հարձակման։ Դրանք կարող են լինել ծանր հրթիռներ, որոնք կարող են հասնել երկրի ցանկացած կետի։ Iran International-ը հայտնում է, որ Իսրայելի հարձակումների ընթացքում վնասվել է Թեհրանում գտնվող հիմնական միջուկային օբյեկտը։ Իրանի պետական հեռուստատեսությունը ցուցադրելով խիտ ծխի կադրեր հայտնել է, որ օբյեկտը մի քանի հարված է ստացել։ Ընդհանուր առմամբ գործողությանը մասնակցել է ավելի քան 200 ռազմական ինքնաթիռ, հարվածները իրականացվել են 5 ալիքով։ Թեհրանի օդանավակայանը փակ է։ Լիլիթ Մուրադյան, Open Media։ Չվերթների մասին այս ամբողջ քաոսի պատճառով չեղարկվել են նաև Fly Dubai ավիաընկերության Դուբայ-Երևան-Դուբայ եւ Wizz Air-ի Abu Dhabi-Երևան-Abu Dhabi չվերթերը։ Բացի այդ, Ռուսաստանի տարբեր օդանավակայաններից Դուբայ մեկնող օդանավերը ստիպված իջել են Բաքվում։ Ու այդ օդանավերում հայեր կան։ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը դիմել է Ռուսաստանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարություններին, խնդրելով անել ամեն ինչ ապահովելու համար այն հայերի անվտանգությունը, ովքեր հայտնվել են Բաքվում։
Երեկոյան Հայաստանի ԱԱՑ-ն հայտարարեց, որ միջազգային մի շարք ավիաչվերթներ հարկադիր վայրեջքներ են կատարել եւ Բաքվում եւ Երևանում, ինչի հետևանքով Բաքվում հայտնել են հայեր, Երևանում էլ ադրբեջանցիներ։ Ինչ կլինի հիմա, պատերազմը կարծես լրջորեն ծավալվելու միտում ունի, ամեն դեպքում այս պահին դեռ ոչ մի լավ բան ասել չենք կարող։ Զայրացած իրանցիները հեղեղել են փողոցները ու պահանջում են հուշք ու պատասխան հասցնել Իսրայելին ու պատժել այս աստիճան հանդգնության համար։ Իրանի հոգևոր առաջնորդն էլ հայտարարել է, որ Իսրայելին սպասում է դառը ու սարսափելի ճակատագիր։ Եվ հենց առավոտյան տեղեկություններ հայտնվեցին, որ Իրանը անօդաչուներ է օդ բարձրացրել, որոնք շարժվում են Իսրայել։ Մեր գործընկեր Դավիթ Գենջոյանը խոսել է մասնագետների հետ հասկանալու համար պատերազմի հնարավոր զարգացումներն ու պայթյունի հնարավոր ծավալները։ Իսրայելի պաշտպանության բանակի եւ Մոսադի համատեղ ռազմարշավն ընդդեմ Իրանի ոչ միայն պայթյունավտանգ դրություն է ստեղծել փխրուն կայունությամբ տարածաշրջանում, այլև մեծացրել լարվածությունն ամբողջ աշխարհում, տարբեր ոլորտներում բարձր ռիսկերով։ Իսրայելագետ Սերգեյ Մելքոնյանի կարծիքով Իսրայելը վերջին 5 տարիների ընթացքում պատրաստվել էր այս լայնածավալ հարձակմանը, նպատակ ունենալով նախ ոչնչացնել Իրանի հոբ համակարգը, ապա թիրախավորել միջուկային ենթակառուցվածքները, ինչպես նաեւ զգալի թուլացնել գործող ռեժիմը Իրանում։ Ըստ մասնագետի, կախված Իրանի պատասխանից իրավիճակը կարող է կտրուկ փոխվել։ Եվ հիմա ամեն ինչ կախված է Իրանի պատասխանից, մասշտաբներից, բայց հաշվի առնելով, որ իրենց այս օպերացիան իրանք հայտարարեցին, որ սա երրորդ օպերացիան կլինի, ցույցադրելով, որ կա հետևողականություն, ամենայն հավանականությամբ դա կլինի նույն ձևի գործողություն, որը տեղի ունեցավ ապրիլին եւ հոկտեմբերին, որպես սահմանափակ պատասխան եւ հարված, եւ կախված թե ինչ մասշտաբի այդ պատասխան տեղի կունենա, Իսրայելը կդիմի հաջորդ քայլին հաշվառնելով, որ իրանց գենշտաբի պետը հայտարարեց, որ այս օպերացիան կտևի մոտ 2 շաբաթ։ Փորձագետ Բենյամին Պողոսյանը հավելում է, որ հարվածը, որի հետևանքով սպանվեց բարձրաստիճան զինվորական հրամանատարներ եւ գիտնականներ, ցույց տվեց, որ Իրանը նույնիսկ պատրաստ չէր նման թիրախային գործողություններին։ Զարգացումները կարող են լինել 2 սցենարով։ Կամ մենք կունենանք այն, ինչ տեղի ունեցավ 2024 թվականին, այսինքն հարված, փոխադարձ հարված եւ իրավիճակի հարաբերական հանդարտացում, բայց մյուս կողմից չեմ բացառում, որ Իսրայելը նորանոր հարվածներ հասցնի, այսինքն այս ամենը տևի օրեր, գուցե շաբաթներ, այդ դեպքում հնարավոր է այս կամ այն տարբերակով Միացյալ Նահանգների ներգրավում գոնե Իսրայելին պաշտպանելու համար եւ դա կարող է մեզ բերել ավելի լայնածավալ պատերազմի շեմին։ Սցենարներից որը իրականություն կդառնա, իրոք հիմա ասել է գրեթե անհնար է։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իրանի միջուկային սպառնալիքը չեզոքացնելու համար գործողությունը կշարունակվի այնքան, որքան անհրաժեշտ է։ Ռազմական ճանապարհով գնալու Իսրայելի հիմնավորումը շեշտում է Իրանի կողմից ուրանի արագ հարստացման փաստով, որը մոտենում էր ատոմային զենք ստեղծելու համար անհրաժեշտ մակարդակին։ Մինչդեռ Մելքոնյանի համոզմամբ Իսրայելի նպատակներից մեկը միջուկային պայմանագրի շուրջ բանակցությունների տապալումն է։ Իսրայելի նպատակը շատ պարզ է։ Առաջինը կասեցնել միջուկային պայմանագրի շուրջ բանակցությունները, տապալել։ Իսրայելը հաջողվեց, սա քաղաքական նպատակն էր, ռազմական նպատակը ոչնչացնել բալիստիկ հրթիռների եւ միջուկային ենթակառուցվածքը Իրանում մասամբ հաջողվեց եւ երրորդը քաղաքական էլի նպատակն էր, բայց ներքին թույլատրել գործող ռեժիմը Իրանում եւ մասամբ երկու նպատակներին վերջի Իսրայելը կարողացավ հասնել։ Իսրայելագետի կարծիքով Իրանի պատասխանը անխուսափելի է, քանի որ Իրանը ունի խնդիր ցույց տալու իր ռազմական ունակությունները։ Ինչ է վերաբերվում Իրանին, դե Իրանին ամենակարևորը հիմա face saving-ն է, որպեսզի ցույց տա, որ իրանք դեր կայուն է իրավիճակը համ ներսում, համ ռազմական իրանց ունակությունները այդքան չեն նվազել, որ իրանք չկարողանան դիմադրել արտաքին սպառնալիքին։ Սա է, ինչպես տեսնում եմ, հիմնական նպատակը, որովհետև այլ նպատակներ Իրանը դժվար թե ունենա, ոչնչացնել Իսրայելի միջուկային ենթակառուցվածքը կամ հարված հասցնել ներքին կայունության Իսրայելում, դա դժվար տեղի ունենա։ Չնայած բավական բարդ հարաբերություններին տարածաշրջանում գրեթե բոլոր երկրները արձակումը դատապարտել են, սակայն դեռ կա բևեռացման վտանգ։ Բևեռացում արդեն կա, մենք տեսանք Թուրքիայի արտաքին գործերի նախարարության շատ կոշտ հայտարարությունը, որը խստորեն դատապարտում էր Իսրայելի գործողությունները։ Արաբական որոշ երկրներ, այսպես ասենք, աջակցել են Իրանին, բայց ավելի մեղմ բառապաշարով, բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ հիմա որևէ պետություն կաջակցի Իրանին ռազմական ճանապարհով, այսինքն ռազմական գործողություններ կսկսի Իսրայելի դեմ կամ առավել եւս
Միացյալ Նահանգների կամ Միացյալ Նահանգների մերձավոր արևելքում տեղակայված ռազմականների դեմ։ Իրավիճակն ըստ փորձագետների մնում է խիստ անկայուն եւ դրա հետագա ընթացքը անկանխատեսելի է։ Թեև երկու կողմերի սկզբնական արձագանքները եւ հայտարարած մտադրությունները հայտնի են, Իրանի խոստացված պատասխան հարվածի ամբողջական մասշտաբը եւ Իսրայելի շարունակական գործողության տևողությունը մնում են անհայտ։ Սա ընդգծում է ճգնաժամի շարունակական զարգացող բնույթը եւ արագ կտրուկ փոփոխությունների հնարավորությունը։ Դավիթ Գենջոյան, Մկրտիչ Խաչատրյան, Reopen Media։ Ամերիկան կապ չունի, սա առաջին արձագանքները Վաշինգտոնից։ Իրենք իհարկե ամեն ինչ իմացել են, բայց չեն մասնակցել։ Ավելի ուշ Դոնալդ Թրամփը Իրանին կոչ է արել փրկել այն, ինչ դեռ մնացել է եւ գործարք կնքել իր հետ, քանի դեռ ուշ չէ։ Թրամփը գրել է, որ Իրանում կոշտ գծի կողմնակիցներն այլևս չկան, քանի որ այս գիշեր բոլորը սպանվել են։ Դավիթ, այսինքն ստացվում է, որ ամերիկացիները ոչինչ չեն արել եւ Իսրայելը տվյալ դեպքում գործիք է, որով Իրանին փորձում են ստիպել գնալ զիջումների։ Դե կամ էլ Իսրայելը կարողացել է այնպես անել, որ ամերիկացիները գոնե չարկել են, համոզելով, որ Իրանը բառացիորեն մի քանի շաբաթից կկարողանա ունենալ միջուկային զենք։ Ամեն դեպքում պատերազմը սկսվել է եւ Ամերիկան որքան էլ փորձի, միևնույն է չի կարող կապ չունենալ։ Պատմում է Աննա Հարությունյանը։ Ամերիկան հնարավորություն տվել էր Իրանին հակամարտությունը միջուկային գործարքով ավարտելու, ասել է Միացյալ Նահանգների նախագահը ու ուղիղ խոսքով սպառնացել, պարզապես արեք դա, քանի դեռ ուշ չէ։ Ըստ ամերիկագետի այսքանով հանդերձ Թրամփը փորձում է չայրել կամուրջները Իրանի հետ։ Որքանով այս պահին հայտնի է, Միացյալ Նահանգները հայտարարել են, որ Իսրայելի այս գործողությանը որևէ կերպով չեն մասնակցել, աջակցություն չեն ցուցաբերել, եւ սա նշանակում է, որ Միացյալ Նահանգները ըստ էության մեսիջ է ուղարկում Իրանին, որ որևէ ներգրավվածություն չի ունեցել եւ ցանկություն չունի ներգրավվածություն ունենալու, այսինքն ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները փորձում են շարունակել Իրանի հետ վարվող բանակցություններ, այլ ոչ թե հակադրվել Իրանին եւ աջակցել Իսրայելին։ Քաղաքագետ Արա Պողոսյանը կարծում է, որ սա կոորդինացված պլանավորված ծրագիր է ընդդեմ Իրանի եւ հանուն մերձավոր արևելքում Միացյալ Նահանգների ազդեցության աճի։ Իսրայելը Միացյալ Նահանգների աչքերն ու ձեռքերն են մերձավոր արևելքում եւ հնարավոր չէ ամերիկյան քաղաքականությունը կամ հեգեմոնիայի հաստատումը մերձավոր արևելքում եւ լայն Եվրասիայում առանց Իսրայելի որպես Միացյալ Նահանգների աչքեր եւ ձեռքեր մերձավոր արևելքում։ Քաղաքագետն ասում է, որքան Իսրայելն է անհրաժեշտ Միացյալ Նահանգներին, այդքան էլ Միացյալ Նահանգները Իսրայելին, իսկ Իրանը սովորել է ապրել սանկցիաների տակ, հետևաբար պետք էր դիմել ռազմական ուժի։ Եթե Միացյալ Նահանգները ուղիղ հարձակվեր, կսկսվեր նոր պատերազմական փուլ։ Իսրայելը պարբերաբար խոսում էր, որ պատրաստ է Իրանին հասցնել հարված։ Սա դառնում է լավ ոստիկան եւ վատ ոստիկանի տեխնոլոգիան, երբ մի կողմից Իսրայելը որպես վատ ոստիկանի դեր է վերցնում մերձավոր արևելքում, իսկ Միացյալ Նահանգները որպես հաշտարարի, խաղաղեցնողի եւ արբիտրի դեր, որը եթե իմ հետ չհամաձայնվեք, կլինի պատերազմ, կլինի անդառնալ եւ հիմա էլ Թրամփը դրա մասին զգուշացնում է դարձյալ։ Միացյալ Նահանգները հայտարարությունների մակարդակով փորձում է ստանձնել միջնորդի եւ կարգավորողի դեր, զսպելով Իսրայելի հնարավոր ռազմական ագրեսիան, սակայն իրականում ըստ փորձագետների շարունակում է համակարգել ընդհանուր ռազմավարությունը։ Աննա Հարությունյան, Գևորգ Սյանոսյան, Reopen Media։ Իսրայելի Իրանի վրա հարձակման ֆոնին նավթը կտրուկ թանկացել է։ Brent տեսակի նավթի ֆյուչերսային գները բարձրացել են $6.29 կամ 9.7%-ով, հասնելով 1 բարելի դիմաց $75.65։ WTI տեսակի նավթի գինն աճել է $6.43 կամ 9.45%-ով, հասնելով 1 բարելի դիմաց $74.47։ Անի ամենակարևորը հիմա մեզ հետ ինչ կլինի, եթե սա շարունակվի։ Ի վերջո Սիրիան կորցնելուց հետո Իրանի համար Հայաստանը մասնավորապես Սյունիքը դարձավ անհամեմատ ավելի կարևոր, քան նախկինում։ Ու դրան զուգահեռ օրակարգում հայտնվեց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Այո, պատերազմի պատճառով մեզ համար ռիսկերը կտրուկ ավելանում են։ Նիկոլ Փաշինյանն այսօր դատապարտել է Իսրայելին Իրանի վրա հարձակվելու համար։ Նա Չեխիայում է, մասնակցում է GLOBSEC 2025 համաժողովին, որտեղ հայտարարել է, որ Իսրայելի հարձակումը հարցականի տակ է դնում այն փխրուն կայունությունը, որը կա տարածաշրջանում, եւ ասել է, որ շատ մտահոգ է։ Մենք էլ տեսնենք ինչ են ասում մասնագետները, կոնկրետ ինչ է սպառնում մեզ։ Իրանի դեմ Իսրայելի ռազմարշավը կարող է ռիսկեր ստեղծել հարավային Կովկասում։ Բենյամին Պողոսյանի կարծիքով հակամարտության խորացումն ուղիղ ազդեցություն կարող է ունենալ նաև Հայաստանի անվտանգության վրա։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որը ակնհայտորեն հարմար պահի է սպասում Հայաստանի դեմ նոր էսկալացիայի գնալու համար,
եւ զսպող գործոններից մեկը Իրանն է եւ Իրանի հստակ դիրքորոշումը, որ թույլ չէր տա ուժով սահմանների փոփոխություն Հարավային Կովկասում։ Եթե Իրանը մխրճվի լայնածավալ պատերազմի մեջ Իսրայելի, տեսականորեն Իսրայելի եւ ԱՄՆ-ի դեմ, ապա չեմ բացառում, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կարող է մտածել կամ հաշվարկել, որ հիմա հարմար պահ է Հայաստանի նոր հարված հասնելու համար։ Այսինքն, եթե ռազմական գործողությունները շարունակվում են օրեր, առնվազն 1 շաբաթ եւ ավելին, ապա կարծում եմ Հայաստանը պետք է պատրաստ լինի Ադրբեջանի կողմից նոր հնարավոր էսկալացիաների։ Իսրայելագետ Սերգեյ Մելքոնյանը զգուշացնում է, որ Իրան-Իսրայել բախումը կարող է Ադրբեջանին ու Թուրքիային հնարավորություն տալ առաջ մղելու իրենց ռազմավարական օրակարգը։ Զորքերը պիտի պատրաստ լինեն, հաշվի առնելով, որ թուրքական բանակը գտնվում է Նախիջևանում, ես Ադրբեջանը, Թուրքիան պատրաստ են օգտագործել այս հնարավորությունների պատուհանը, որպեսզի բացեն այսպես կոչված Զանգեզուր միջանցքը, որը նաև էլի բխում է Իսրայելի շահերից, որպեսզի նվազեցնել Իրանի հնարավորությունները եւ կտրել կապը Հայաստանի հետ, Ռուսաստանի հետ եւ Եվրոպայի հետ, եւ սա կլինի արդեն անուղղակի հարված Իրանի դեմ, բայց Ադրբեջանի, Թուրքիայի միջոցով Հայաստանի դեմ։ Փորձագետները շեշտում են, որ նման ճգնաժամերից անհրաժեշտ է համապատասխան դասեր քաղել, կանխելու համար նմանատիպ զարգացումների կրկնությունը մեր երկրի տարածքում։ Այստեղ ամենաառաջի դասը երևի որ ես մակերեսային դասը նայեմ, որ այսօր տեսնում եք, որ ռիսկային մտնում եք ինչ-որ շրջան, ժամանակաշրջան, իսկ որ ԱՄՆ-ն օրինակ իր դեսպանատներից աշխատողներին ասելա դուրս գալ, մենք 2 օր առաջ ենք լսել, պետք չի գնալ շտաբի պետը, բանակի պետք չի գնա քնի իր բնակարանում օրինակի համար, որը եղել է այս այդ տիպի սխալը ես ճիշտ ասած ռազմական դասել չի կարելի կոչել, որտեղ տենց բան չի կարա լինել ու չպետք է լինի օրինակ մեր պարագայում երբեք։ Ըստ Բենյամին Պողոսյանի, Հայաստանի արտգործնախարարության արձագանքը դատապարտելով Իրանի դեմ հարձակումը փորձ էր պահպանել դիվանագիտական հավասարակշռությունը, առանց կեղծ չեզոքություն ցուցադրելու։ Ընդհանուր առմամբ ես դրական եմ գնահատում մեր արտգործնախարարության հայտարարությունը, որը դատապարտում էր Իրանի դեմ հարձակումը, այսինքն չեզոքության մասին խոսք չկա, որովհետև մենք հայտարարել ենք, որ մենք դատապարտում ենք Իրանի դեմ հարձակումը։ Օրինակ Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մեջ նշվում էր Ադրբեջանը խոր մտահոգությամբ հետևում է տեղի ունեցող իրադարձություններին։ Հասկանալի է, որ դիվանագիտական բառապաշարում դատապարտել եւ մտահոգությամբ հետևել բառերի միջև զգալի տարբերություն կա։ Հետաբար ես չի ասի, որ Հայաստանի չեզոքությունը պահպանում, բայց ինչ որ ավելի կոշտ հայտարարություններով հանդես գալ երևի իմաստ չունի, իսկ ավելին Հայաստանը ուղղակի չի կարող անել։ Փորձագետների պնդմամբ իրավիճակը պահանջում է Հայաստանից բարձր պատրաստվածություն հնարավոր անվտանգային սցենարներին դիմակայելու համար։ Դավիթ Գենջոյան, Մկրտիչ Խաչատրյան, Reopen Media։ Տեսնենք ինչ իրավիճակում են իրանահայերը։ Թեհրանում մեր դեսպանատունը իրանահայերին կոչ է արել արտակարգ իրավիճակների դեպքում կապ հաստատել դեսպանատան հետ։ Մեր գործընկեր Սիմոն Հովանիսյանը խոսել է Իրանում մեր համայնքի ներկայացուցչի հետ, ամենակարևորը զոհեր չունենք։ Մոտ 50,000 հայ է ապրում Իրանում, ուր 3 գիշերվանից Իսրայելը ավիացիոն հրթիռային հարվածներ է հասցնում։ Իրանի խորհրդարանի հայազգի падգամավոր Արա Շավերդյանի խոսքով հայազգի զոհերի ու վիրավորների մասին տվյալներ չկան ժամը 15-ի դրությամբ։ Ծնունդով իրանահայ Ջոնսոն Աղաբաբյանն ասում է, որ չի կարելի առանձնացնել իրանահայեր եւ իրանցիներ։ Սա համընդհանուր խնդիր է եւ երբ ընդհանուր շահերն են վնասում, հայերը պարսիկ եղբայրների կողքին են։ Իրանի հայկական համայնքն էլ խոստիվ դատապարտում է այս քայլերը, այս գործողությունները, որով վնասում է Իրանի ընդհանրական շահերին եւ ինչ-որ մեծ ջզսպածության պարագային հավելյալ կարելի ասել մեծ վնասներ կարելի է բերել հետագայում։ Ասում է Իրանը մեծ պետություն է, շատ քաղաքներ ունի ու մի քաղաքի մեջ մի օբյեկտի վնասը կարող է ոչ միայն չզգացվել, չլսվել, այլև նշանակություն չունենալ։ Հայ ժողովուրդը մշտական, ինչպես բազմադար էր, Իրանի ժողովրդի կողքի հետ միասնական շահերի ճատակողն է եւ ինչպես 8 տարվա Իրան-Իրաք պատերազմի մեջ նաեւ նոր մարտահրավերներին լինելու է իր քաղաքացիական առաքելության ենթակա եւ պաշտպանելու իրանական շահերը, սա առանցի որևէ բացատրության է։ Մենք նաև կապ հաստատեցինք Թեհրանի համալսարանում հայագիտական ամբիոնի վարիչ մեր հայրենակից Անդրանիկ Սիմոնիի հետ։ Իր հանգստյան օրը Իրանի մայրաքաղաքի տանն է անցկացնում։ Տրամադրությունները ես դեռ չգիտեմ, որովհետև գիտեք ինչ, 3 գիշեր ժամը 3:30 լուսաբաց 3:30 առաջին պայթյունը լսվեց, մենք արթուն էինք, նստած էինք։ Հետո ավելի արդեն արթուն մնացում չի արտա ժամը 7 պատկերացրեք, որ շարունակվում էր պայթյունների ձայնը բան։
մոտակայքում պայթյուններ եղել, նույնիսկ վառոդի հոտ, բանի հոտ, այսպես հոտ կար մեր այս տարածքում եւ մեր տանը այդ հոտը ընկալվում էր, զգացվում էր։ Իսրայելը օրվա տարբեր ժամերի շարունակում է հարվածներ հասցնել։ Վերջին տվյալով 300-ից ավելի խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Այդպես չեն անում այն ժամանակ, երբ որ Իրանը բանակցությունների մեջ է գտնվում։ Պիտի սպասես տեսնես արդյունքը ինչ է լինում։ Այդ արդյունքից աչք շահում է Իսրայելը ինքը, թե վնասվում է։ Գիտես, Իրանը փոքր երկիր չի, դու կարող ես միանգամից հարվածել, կարող ես նաև իսկապես վնասել, կարող ես դա անել։ Բայց գիտես ինչ, 80 միլիոնից երկիրը ամեն վայրկյան կարող է վերարտադրել, վերականգնել իր հնարավորությունները։ Դրանք լինեն ղեկավարություն, լինեն բանակ, լինեն ռազմական, տնտեսական, ցանկացած կարգի հնարավորություններ։ Դրանց վերականգնելը այդքան էլ բարդ բան չի, ես կարծում եմ։ Մեր տեսազանգից հետո հայտնի դարձավ Թեհրանի վրա հերթական ավիահարվածի մասին։ Հայ համայնքից զոհերի վերաբերյալ դեռևս տեղեկություններ չկան։ Սիմոն Հովանիսյան, Մկրտիչ Խաչատրյան, Reopen Media։ Նիկոլ Փաշինյանը Չեխիայում Գլոբսեկ 2025 համաժողովի շրջանակում անցկացվող պանելային քննարկման ժամանակ անդրադառնալով Եվրոպական միությանը հնարավոր անդամակցությանն ու խոչընդոտներին առնչվող հարցին նշել է, որ Հայաստանը շատ սերտ համագործակցություն ունի Եվրամիության հետ, բայց մյուս կողմից Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու խնդիր չունի, քանի որ ասել է նա, Հայաստանը վարում է հավասարակշռված արտաքին քաղաքականություն։ Սա է մեր ռազմավարությունը, հավելել է Փաշինյանը։ Վերադառնանք օրվա գլխավոր իրադարձությանը, մենք այսօր նաև մեր հայրենակիցներին ենք հարցրել, թե ինչ են մտածում մեր անմիջական հարևանությամբ բռնկված պատերազմի մասին, դիտենք։ Աշխարհը համակ ուշադրությամբ հետևում է Իսրայել-Իրան հակամարտության զարգացումներին։ Որպես Իրանի հարևան պետություն, սա առավել մտահոգիչ է մեր երկրի համար։ Փորձենք հասկանալ, թե այս առումով ինչ անհանգստություններ ունեն մեր համակարգացիները։ Ինչ մտահոգություններ ունեք Իսրայել-Իրան հակամարտության հետ կապված, սա ինչպես կարող է անդրադառնալ մեզ վրա։ Շատ վատ, որովհետև միակ ճանապարհը Վրաստանը հուսալի չի, կարող է փակվել։ Հուսով եմ, որ երևի երկար չի տևի, էլի, որտեղ ասենք, ոնց ասեմ, ռուսականը տենց խոսք կա ռազում, բան կանեն եւ հրեազգի եւ բաշկական կառավարությունը, որտեղ դա լավ բան չի բերի։ Հատկապես Հայաստանի համար ճանապարհը կարող է փակվի։ Անպայման կանդրադառնա, потому что փոքր երկիր է, բոլոր տեղերից հարձակման տակ ենթարկված։ Դա աստված որ անցնի էլի։ Ինչպես պետք է բանը ավելանա, ինչը պետք է ավելանա։ Կարող Ադրբեջանից մենք վնաս ունենանք, հաստե ասեք Ադրբեջանից, չէ՞։ Ադրբեջանից ենք մենք վախենում։ Թե չէ Իսրայել, Պարսկաստան, այդ ինչ։ Կոմունիկացիոն խնդիրներ ենք ունենալու անկախ մեզնից։ Դա կարող է առաջ բերել նաև Հայաստան-Պարսկաստան սահմանի վրա որոշ բեռնափոխարինների դադարեցմանը, քանի որ դա ազդելու է Պարսից ծոցի վրա։ Նավթն է տուժվելու, մենք ենք տուժվելու։ Ու հետո մենք գիտեք մեր երկու ճանապարհներից մեկն է։ Հիմա էլ Վրաստանի սահմանի վրա անհասկանալի բաներ է կատարվում, հայկական բեռները չեն կարողանում գնալ, եթե Պարսկաստանի սահմանն էլ իհարկե շատ անհանգստացնող իրավիճակ է։ Պետք է գործենք, չգիտեմ ինչ անենք, բայց նույն տարածաշրջանում իրար ուտում են, ինչ պետք է անդրադառնալ։ Ռեսպուբլիկայում իրար ուտում են, չեք մտածում Իրանի հարցերն եք ընկել։ Պարզա որ բացասական դազի, ոչ մի պատերազմում էլ լավ բան չի սպասվում։ Եթե երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակի մեջ, լավ բան չենք կարող սպասել։ Տվյալ պարագայում Իրանը բավականին մեզ մոտ սահմանամերձ եւ հարևան երկիր է, մենք դրանով չենք կարող ոչ ուրախանալ, ոչ բարձրանալ, պետք է ավելի զգոն լինել։ Շատ վատ կանդրադառնային ամեն մի անկայուն վիճակ բանում, ռեգիոնում վատ է անդրադառնալու մեզ վրա։ Ընդհանուր առմամբ պետք է զգոն լինել։ Հիմա շահերի բախում է գնալու։ Այնտեղ Թուրքիա, Ադրբեջան սպասողական իրավիճակ է, կապված Միջանցքի հետ, հասկանալի է։ Նման պարագայում պետք է ճիշտ կողմնորոշվել։ Իսրայելի հարձակման առաջին արձագանքողներից էին Թուրքիան եւ Ադրբեջանը։ Էրդողանը բնականաբար ցասպան մեջ է, սա սպասելի էր։ Ադրբեջանը եւս դատապարտել է, բայց ավելի մեղմ սա եւս կանխատեսելի էր։
Թուրքիան ու Ադրբեջանը Իրանի դեմ պատերազմից արդեն շատ վաղուց փորձում են շահել։ Մասնագետներն զգուշացնում են, որ թուրքերը կարող են առիթից օգտվել եւ ոտքի հանել Իրանի հյուսիսի թուրքախոս բնակչությանը։ Ընդ որում տվյալ իրավիճակում շատ կարեւոր է, որ Իրանը ցույց չտա իր խոցելիությունը։ Պատմում է մեր գործընկեր Նարինե Ղուկասյանը։ Միջազգային վերլուծաբանները, տարածաշրջանային փորձագետներն առավոտից քննարկում են վերջին ամիսներին անընդհատ սպասվող, բայց միաժամանակ Իսրայելի անակնկալ ուժգին հարվածը։ Իսրայելի պաշտոնյաները հայտարարում էին, թե իրենց քայլերը համաձայնեցնում են Միացյալ Նահանգների հետ, սպասում են դիվանագիտական գործարքի։ Տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը նախորդին հազանգում էր, որ տարածաշրջանային պայթյունը ժամերի հարց է։ Իրենք ամեն կերպ բոլոր հնարավոր միջոցներով շատ գրագետ կերպով ձեռք են արել, որպեսզի հարվածը անսպասելի լիներ։ Հակառակ դեպքում Իրանը կարողանալ գոնե որոշակի ուներ հնարավորություններ շատ սահմանափակ, բայց հոպով կանխել կամ գոնե ասենք այդ կարևորագույն ռազմական ոլորտի եւ միջուկային ֆիզիկայի ոլորտի մասնագետների անվտանգությունն ապահովել, գուցե նաեւ հենց այդ միջուկային օբյեկտների վրա հոպ ուրեմն համակարգեր տեղակայել։ Եթե Իրան-Իսրայել հակամարտությունն ընդլայնվի գնահատեպի զարգացում, ապա մեծ է հավանականությունը, որ այն կվերածվի տարածաշրջանային մեծ պատերազմի, ինչից եւ չի կարող խուսափել Հարավային Կովկասն, ասում է Արմեն Պետրոսյանը։ Փորձագետն հազանգում է, որ Ադրբեջանի կողմից նպատակային գործողությունների դեպքում Հայաստանը նույնպես կհայտնվի մարտահրավերների առաջ։ Տևական ժամանակ Ադրբեջանը հենց պատրաստվում է նման տարածաշրջանային պատերազմի, այսինքն այնպես իրավիճակի, երբ տարածաշրջանում քաոս կլինի, որևէ իրավական ռազմաքաղաքական մեխանիզմ չի աշխատի եւ նրանք կփորձեն այդ պայմաններում ուրեմն հատկապես Սյունիքի նկատմամբ իրականացնել ինչ-որ ռազմագործողություն։ Արմեն Պետրոսյանը տարածաշրջանում իրավիճակի թեժացումը պայմանավորում է 3 հանգամանքով։ Որքանով է Իրանի գործող վարչակարգը տրամադրված վճռական գործելու Իսրայելի դեմ, այսինքն շարունակական գործելու, փորձելով հասնել ռազմավարական կորուստներ իր հակառակորդներին, այնպես ինչպես Իսրայելն իրականացրեց Իրանի դեմ։ Հաջորդ հանգամանքը փորձագետի համոզմամբ պայմանավորված է Իրանի ներքին զարգացումներով, հաշվի առնելով, որ Իսրայելն իր դաշնակիցների հետ մշտապես փորձել է պառակտումներ եւ ըմբոստություն հրահրել Իրանում։ Առիթից կարող են օգտվել Թուրքիան եւ Ադրբեջանը, որոնք տևական ժամանակ աշխատանքներ են տանում Իրանի թուրքախոս հատվածներում հակաիշխանական տրամադրություններ ու անջատողականություն բորբոքելու նպատակով։ Արդյոք միջազգային հանրությունը, արևմտյան խաղացողներ, Ռուսաստան, տարածաշրջանային խաղացողներ, Թուրքիա, մի շարք կարևորաբանական երկրներ կփորձեն կանգնեցնել հակամարտությունը, թե կթողնեն, որ դա խորանա։ Արմեն Պետրոսյանը վստահեցնում է, եթե Իրանը լուրջ պատասխան գործողություններ չիրականացրեց Իսրայելի դեմ եւ հեղինակության եւ ազդեցության առումով մեծ վնաս կկրի։ Դրա հետևանքով էականորեն կթուլանան ինչպես Թուրքիային որպես տարածաշրջանային մրցակից, այնպես էլ Ադրբեջանին զսպելու Իրանի հնարավորությունները, ուստի Իրանը ստիպված կլինի հակահարված տալ։ Նարինե Ղուկասյան, Գևորգ Սյանոսյան, Reopen Media։ Այսօր տարբեր տեղեկություններ շրջանառվեցին, թե Իսրայելը Իրանի հատկապես հյուսիսը ռմբակոծել է օգտագործելով Ադրբեջանի տարածքը։ Սրա ապացույցը չկա, տեղեկությունը հաստատել չենք կարող։ Նույն տրամաբանությամբ այլ խոսակցություններ էլ կային, թե Ադրբեջանը գիշերը զանգել ու զգուշացրել է Իրանին սպասվող հարվածի մասին, սա եւս չստուգված տեղեկություն է։ Ամեն դեպքում Իսրայելը մեր տարածաշրջանում ամենախոր ու ջերմ հարաբերություններն ունի հենց Ադրբեջանի հետ։ Մեր գործընկեր Դիանա Կարապետյանը պատմում է այն մասին, թե ինչ դեր ունի կամ կարող է ունենալ Ադրբեջանն այս պատերազմում Իսրայելի համար։ 200 կործանիչով արդյունացող առյուծ գործողությամբ եւ Իրանից կամիկաձե անօթաչուների երամներով պատասխանով հին հակամարտության սրումը չի սահմանափակվում միայն Թել Ավիվի եւ Թեհրանի միջև։ Միջազգային վերլուծաբաններն արդեն սկսել են քննարկել Ադրբեջանի հնարավոր ներգրավումը որպես նյութատեխնիկական կամ օդային հենակետ Իսրայելի համար։ Ըստ որոշ շրջանառվող տվյալների հնարավոր է, որ որոշ օդանավեր, որոնք հարվածել են Իրանին, դուրս են եկել հենց Ադրբեջանի օդային տարածքից, մասնավորապես Ֆիզուլիից։ Այս համատեքստում հիշարժան է Մոսադի նախկին տնօրեն Դանի Յաթոմի 2023 թվականի հարցազրույցում արած հայտարարությունը առ այն, որ եթե պատերազմ սկսվի Իրանի եւ Իսրայելի միջև, Ադրբեջանը մեզ համար կլինի նյութատեխնիկական ապահովման նշանակալի թիկունք։ Ադրբեջանի օդանավակայանների եւ Թեհրանի միջև հեռավորությունը կարճ է, հետեւաբար Ադրբեջանի տարածքը չափազանց կարեւոր է նման հարձակման դեպքում։ Այսպիսի գնահատականները վկայում են, որ խոսակցությունները Ադրբեջանի որպես պլացդարմ դիտարկելու մասին պարզապես քաղաքական շահարկում չեն, այլ փաստացի հավանական
պատահական սցենար, որի շուրջ ձևավորվում է տարածաշրջանային նոր ռազմաքաղաքական իրավիճակ։ Միևնույն ժամանակ Իրանի հյուսիսում բնակվող ադրբեջանցիները ակտիվորեն արձագանքում են սոցցանցերում, տարածելով կոչեր այսպես կոչված մայր Ադրբեջանի հետ միավորման պատմական հնարավորության մասին։ Որոշ վերլուծաբաններ ահազանգում են, որ սա կարող է հող պատրաստել Ադրբեջանի Իրանի տարածքում որոշակի ծրագրեր իրականացնելու համար։ Այստեղ արժե հիշել նաև Պակիստանից Ադրբեջանի վերջին շրջանում ձեռք բերած 40 ռազմական կործանիչների մասին։ Դժվար է պատկերացնել, որ դրանք ուղղված են բացառապես Հայաստանի հետ կապված ռազմական խնդիրների լուծմանը։ Ավելի հավանական է, որ Բաքուն փորձում է պատրաստ լինել լայնածավալ հակամարտության հնարավոր ճակատներով։ Այս զարգացումները վկայում են, որ Հարավային Կովկասը կարող է դառնալ հաջորդ ռազմաքաղաքական ճակատը Մերձավոր Արևելքի ընդլայնվող պատերազմում, եւ եթե գործընթացները այստեղ դուրս գան վերահսկողությունից, հետևանքները տարածաշրջանի բոլոր երկրների համար կարող են լինել ճակատագրական։ Դիանա Կարապետյան, Reopen Media։ Տեղի ունեցողին արձագանքում է ամբողջ աշխարհը, Ռուսաստանն ասել է, որ հետևանքների պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է Իսրայելի վրա։ Չինաստանն ինչպես միշտ պատրաստ է միջնորդ լինել, Եվրոպան էլ առավել եւս ինչպես միշտ գուշակեք, զսպվածության կոչ է արել, այո, ու այդպես։ Ռուսաստանը խստորեն դատապարտում է Իսրայելի կողմից Իրանի դեմ ուղղված ռազմական գործողությունները, որոնք խախտում են ՄԱԿ-ի կանոնադրությունը, անընդունելի են ինքնիշխան պետության, նրա քաղաքացիների, խաղաղ քաղաքների եւ միջուկային էներգիայի ենթակառուցվածքների վրա չհրահրված հարվածները։ Իսրայելը գիտակցված ընտրություն է կատարել լարվածության հետագա սրման եւ խաղադրույքների բարձրացման օգտին։ Չինաստանը դեմ է Իրանի ինքնիշխանության, անվտանգության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություններին, հակասությունների սրմանը եւ հակամարտության ընդլայնմանը։ Տարածաշրջանում իրավիճակի կտրուկ սրումը չի համապատասխանում կողմերից ոչ մեկի շահերին։ Չինաստանը պատրաստ է կառուցողական դեր խաղալ իրավիճակը մեղմելու համար։ Այդ հարձակումը վտանգում է դիվանագիտական ջանքերը եւ սպառնում է տարածաշրջանային կայունությանը։ Օմանը միջնորդ է հանդիսանում Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև Իրանի միջուկային ծրագրի շուրջ։ Իրանն արդեն հայտարարել է, որ չի մասնակցի Օմանում նախատեսված Միացյալ Նահանգների հետ միջուկային բանակցությունների 6-րդ փուլին։ Թագավորությունը խստորեն դատապարտում է Իսրայելի բացահայտ ագրեսիան եղբայրական իսլամական Իրանի պետության դեմ։ Սա խաթարում է Իրանի ինքնիշխանությունը եւ անվտանգությունը եւ հանդիսանում է միջազգային օրենքների ու նորմերի ակնհայտ խախտում։ Եգիպտոսի արտաքին գործերի նախարարությունը դատապարտելով Իրանի վրա հարձակման ընթացքում սիոնիստական ռեժիմի վերջին հանցագործությունը, այդ հարձակումներն անվանել է ուղղակի սպառնալիք միջազգային եւ տարածաշրջանային խաղաղությանն ու անվտանգությանը։ Իսրայելն ունի ցանկացած հարձակումից ինքնապաշտպանվելու իրավունք։ Ֆրանսիան բազմիցս լուրջ մտահոգություն է հայտնել Իրանի միջուկային ծրագրի կապակցությամբ։ Մենք բոլոր կողմերին կոչ ենք անում զսպվածություն ցուցաբերել եւ խուսափել ցանկացած էսկալացիայից։ Ճապոնիան շարունակում է բոլոր հնարավոր դիվանագիտական ջանքերը իրավիճակի հետագա վատթարացումը կանխելու եւ իր քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար։ Գլխավոր քարտուղարը խստորեն դատապարտում է Մերձավոր Արևելքում ցանկացած ռազմական էսկալացիա։ Նա կոչ է անում երկու կողմերին առավելագույն զսպվածություն ցուցաբերել, խուսափելու ավելի խորը առճակատումից։ Իրանին հարվածել է Իսրայելի կողմից միակողմանի գործողություն է, ուստի ՆԱՏՕ-ի երկրները, այդ թվում Միացյալ Նահանգները, պետք է նպաստեն Մերձավոր Արևելքում լարվածության թուլացմանը։ Ինդոնեզիան խստորեն դատապարտում է Իսրայելի հարվածը Իրանին, սա կարող է ուժեղացնել լարվածությունը եւ հանգեցնել ավելի լայն հակամարտության։ Մենք կոչ ենք անում բոլոր կողմերին առավելագույն զսպվածություն ցուցաբերել եւ խուսափել էսկալացիայից։ Ավստրալիան անհանգստացած է Իսրայելի եւ Իրանի միջև էսկալացիայով, սա կարող է ել ավելի ապակայունացնել արդեն իսկ լարված տարածաշրջանը։ Մենք կոչ ենք անում դիմել երկխոսության եւ դիվանագիտության։ Սա խիստ անցանկալի զարգացում է տարածաշրջանում։ Սխալ գործողությունների ռիսկն այժմ բարձր է։ Տարածաշրջանին անհրաժեշտ չէ հետագա ռազմական ակտիվություն։ Ամբողջ աշխարհն այսօր սկսել է հետևել պատերազմին ու շատ ուշագրավ վերլուծություններ են հայտնվել միջազգային մամուլում։ New York Times-ն օրինակ զգուշացնում է, որ կա շատ մեծ տարածաշրջանային պատերազմի վտանգ։ Տեսնենք, թե ինչպես են վերլուծում իրադարձություններն աշխարհի առաջատար լրատվամիջոցներում։ New York Times-ը Իսրայելի հարվածները Իրանին ռիսկային խաղ է անվանել, ընդգծել, որ Իսրայելի միակողմանի գործողությունները կարող են սրել լարվածությունը Իրանի դաշնակիցների հետ։ Guardian-ը ևս գրում է, որ Իրանին հասցված հարվածները Իսրայելի խաղադրույքն են միջուկային ճգնաժամի վրա։ Ըստ միջազգային հեղինակավոր պարբերականի Իսրայելի գործողությունները թեև ռազմավարական առումով հաշվարկված են, բայց կարող են հանգեցնել անկանխատեսելի էսկալացիայի, հաշվի առնելով Իրանի հնարավոր պատասխան հարվածները Իսրայելին կամ նրա դաշնակիցներին։
Միջազգային ռուլետկա մերձավոր արևելքում, այսպես է իրավիճակը բնութագրում Foreign Affairs-ը, ընդգծում, որ Միացյալ Նահանգները ոչինչ չի անում իրավիճակը կայունացնելու համար։ Al-Monitor-ի վերլուծությամբ Իսրայելի գործողությունների նպատակը կարող է լինել Իրանին ստիպելը, որ բանակցությունների սեղանի շուրջ վերադառնա։ BBC-ն ուշադրություն է դարձրել, որ Իսրայելի հարվածները համընկնում են Իրանի ներքին քաղաքական անկայունության եւ միջուկային բանակցությունների փակուղու հետ։ The Wall Street Journal-ը կանխատեսում է, որ Իրանը կարող է արագացնել իր միջուկային հետազոտությունները որպես հակաքայլ։ Իսրայելի հարվածները Իրանի սրտին, այսպիսի դիպուկ բնորոշում է ընտրել Economist պարբերականը։ Նշվում է, որ դիվանագիտական լուծումները դառնում են ավելի դժվար։ Միջուկային ժամացույցն ավելի արագ է պտտվում, նկատում է Foreign Policy-ն։ Նաև ընդգծում է, որ առանց միջազգային միջնորդության հակամարտությունը կարող է վերածվել բաց պատերազմի։ Ստվերային պատերազմից դեպի բաց ճակատամարտ, գրում է Le Monde, ու հարց է բարձրանում. արդյոք Իսրայելը հաշվի է առել Իրանի պատասխանի ծավալը, որը կարող է ներառել անօդաչուներով հարձակումներ եւ տարածաշրջանային դաշնակիցների ակտիվացում։ Հռետորական հարց է բարձրացրել The Atlantic-ը, կանգնեցնել Իրանի միջուկային ծրագիրը, բայց ինչ գնով։ Պարբերականը համարում է, որ Իսրայելի հարվածները թեև ճշգրիտ եւ մեծ վնաս հասցնող են, բայց կարող են ռազմավարական սխալ լինել։ Իրանի պատասխանը կարող է ներառել տնտեսական ճնշումներ, ինչպիսին է նավթի գների բարձրացումը։ Միջազգային հեղինակավոր լրատվամիջոցները ամփոփում են զգուշացումով։ Տարածաշրջանային էսկալացիան եւ սխալ հաշվարկները կարող են անդառնալի հետևանքների առաջ կանգնեցնել։ Ի վերջո ինչից է սկսվել այս ամբողջ թշնամությունը Իրանի եւ Իսրայելի միջև։ Անի, եթե ճիշտ եմ հիշում, մոտ 2.5 տարի առաջ Կյուրոս մեծը հրեաներին ազատեց բաբելոնական գերությունից ու վերականգնեց Երուսաղեմի տաճարը։ Եվ հրեաների համար առ այսօր Պարսից արքան մեծագույն բարերարներից է։ Դրանից հետո ինչ եղավ, որ այդպես ստացվեց։ Այո, պատմությունը շատ հետաքրքիր է եւ պատմական մեր դարաշրջանում հարաբերությունները սրվեցին հատկապես իսլամական հեղափոխությունից հետո ու սկսվեց։ Մոնիկա Հայրոյանն է պատմում։ Իսրայելի եւ Իրանի հակասությունները մերձավոր արևելքի աշխարհաքաղաքական քարտեզի վրա դարձել են դարաշրջանային։ Տասնամյակներ շարունակ այս հարաբերությունները բնութագրվել են փոխադարձ անվստահությամբ, սպառնալիքներով, սաբոտաժով եւ կիբերհարձակումներով։ 2025-ի հունիսին լարվածությունն անցել է բաց ռազմական բախման շեմը։ Ինչպես սկսվեց այս հակամարտությունը եւ ինչու է այն հենց հիմա վերածվում բաց ճակատամարտի։ Մինչև 1979 թվականի Իրանի իսլամական հեղափոխությունը Իրանը եւ Իսրայելը սերտ գործընկերներ էին, համագործակցելով վառելիքի, ռազմական եւ նույնիսկ հետախուզության ոլորտներում։ Սակայն Մոհամեդ Ռեզա Փեհլևի շահի տապալումից հետո հեղափոխության առաջնորդ Այաթոլլահ Խոմեյնին Իսրայելը հռչակեց իսլամի թշնամի, դրանով սկիզբ դնելով արդեն գրեթե կես դար շարունակվող ախոյանությանը։ 1980-ականներից սկսած Իրանը սկսել է ֆինանսավորել ու զինել Իսրայելի դեմ գործող խմբավորումներ Հեզբոլլահ, Համաս եւ այլք, ինչն Իսրայելի համար ստեղծել է մշտական սպառնալիք։ Հակամարտության առանցքում Իրանի միջուկային ծրագիրն է։ Թել Ավիվը վստահ է, որ Թեհրանը ձգտում է միջուկային զենքի, թեև Իրանը պնդում է դրա խաղաղ բնույթը։ 2015-ին ստորագրված միջուկային համաձայնագրից ԱՄՆ-ի դուրս գալը 2018-ին էլ ավելի սրեց իրավիճակը։ Իսրայելը վերջին տասնամյակներին թիրախավորել է իրանցի գիտնականների, իրականացրել սաբոտաժներ, ինչին Իրանը պատասխանում էր կիբերհարձակումներով։ Տարածաշրջանային վերջին փոփոխությունները, Աբրահամյան համաձայնագրերը, Իրանի աճող ներկայությունը Սիրիայում, հութիների ու շիա խմբավորումների ակտիվացումը խորացրել են հակասությունները։ 2025-ին իրադարձությունները արագ թափ ստացան։ Մարտին Իրանը հայտարարեց 90% հարստացման մասին։ Ապրիլին Համասը հրթիռակոծեց Թել Ավիվը։ Մայիսին Իսրայելը ռմբակոծեց իրանական օբյեկտներ։ Թեհրանը պատասխանեց հարվածելով Գոլանի բարձրունքներին եւ իսրայելական ռազմակայաններից մեկին։ Հունիսին սկսվեցին ինտենսիվ հրթիռակոծություններ, կիբերհարձակումներ, զորքերի մոբիլիզացիա։ Իսրայելը Իրանի միջուկային առաջընթացը տեսնում է որպես գոյաբանական սպառնալիք։ Իրանը իր հերթին տեսնում է պատեհ պահ տարածաշրջանային իր դիրքն ամրապնդելու համար։ 2025 թվականի հունիսի 13-ի դրությամբ իրավիճակը կարելի է անվանել բաց պատերազմ։ Թեպետ պաշտոնապես պատերազմ հայտարարած չէ, գործողություններն ինտենսիվ են եւ կա ներգրավման աճող ռիսկ տարածաշրջանային ու նույնիսկ գլոբալ մակարդակով։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Անի մի քիչ էլ տեսնենք մեզ մոտ ինչ է եղել այսօր։ Ազգային ժողովի նախկին նախագահ, նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը ձերբակալվել է։ Հակակոռուպցիոն կոմիտեն հաստատել է նորությունը, նշելով, որ Աբրահամյանը մեղադրվում է մի քանի դրվագով, փողերի լվացման, պաշտոնական լիազորությունները չարաշահելու եւ ապօրինի ձեռնարկատիրությանը ապօրինի մասնակցելու համար։
Արտակարգ դեպք է տեղի ունեցել այսօր ժամը 1-ի մոտակայքում։ Սևան-Երևան ավտոճանապարհին գազալցակայանում տեղի ունեցել պայթյուն։ Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր է մեկնել Հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Ըստ նախնական տվյալների պայթյունը տեղի ունեցել կայանած Mitsubishi Magnishi ավտոմեքենայում։ Տուժածների մասին մանրամասներ դեռ չկան։ Ոնի եւ թողարկումը գուցե լավ լուրով այսօր եզրափակենք։ Հիմա ես կպատմեմ։ Երևանի պետական բժշկական համալսարանում հանդիսավոր միջոցառմամբ տրվել է նոր գրադարանի վերափոխման եւ արդիականացման մեկնարկ։ Չտաս ես էլ շարունակեմ։ Խնդրեմ։ Ուսանողներին ողջունել են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի, նաեւ առողջապահության նախարարները, Երևանի քաղաքապետը, բժշկականի ռեկտորը, Կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանը, Հայաստանում Հնդկաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Նիլակշի Սահա Սինհան։ Գրադարանի կարևորության մասին մեր գործընկեր Անի Հովանիսյանն է պատմում։ Հունիսի 13-ին տրվեց Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի նոր գրադարանի վերափոխման եւ արդիականացման ծրագրի մեկնարկը։ Կարծում եմ այս պահին գրադարանը շատ փոքր է 8000 ուսանողի համար։ Մենք ակնկալում ենք, որ ավելի մեծ թվով ուսանողներ կարող է սպասարկել նոր գրադարանը։ Մեզ ներկայացվել է, որ բացի գիտական եւ կրթական մասից ունենալու ենք նաեւ աշխատանքային, այսինքն բացի ինչ որ ժամանցային հատված։ Ներկայիս գրադարանը իհարկե ունի բոլոր հարմարավետությունները, սակայն հնաոճ է ավելի, իսկ նոր գրադարանը ոչ մի բանով չի զիջում միջազգային ստանդարտներին։ Ներկապահին, հերացիականներին, մեր ուսանողությանը ոչ հարիր գրադարան ունենք ցավոք սրտի, եւ լինելու է հանգստի սենյակ, գերհագեցած, բազմաֆունկցիոնալ, համակարգիչներ, պլանշետներ, որը միանշանակ ոգևորելու է մեր ուսանողներին։ Աշխատանքները իրականացնում են նիդերլանդական The Fish Vendent ճարտարապետական ընկերության ներկայացուցիչները։ DVDP իրականացրած նախագծերից են Ռոտերդամի Էրազմուս համալսարանի, Մաստրիխտի եւ Հագայի թագավորական գրադարանները։ Կերոն զարգացման հիմնադրամի եւ բժշկական մայր բուհի համատեղ ջանքերով ստեղծվում է բազմաֆունկցիոնալ գերժամանակակից գրադարան։ Առաջին կոնցեպտի ներկայացումը տեղի ունեցել 2024 թվականի նոյեմբերին։ Ներկայացվել են նոր դիզայնը, հատակագծերը, տեխնիկական մոտեցումները։ Դեր ներկա 600 քառակուսի մետր տարած զբաղեցնող գրադարանի փոխարեն 3000 քառակուսի մետր տարած զբաղեցնող գերհագեցած, վայնացված, բաց եւ փակ դահլիճներով, անհատական պարապմունքների սենյակներով, խմբակային պարապմունքների սենյակներով մի տարածք, որը ավելի է լինելու, քան գրադարան։ Մենք մեծ պատասխանատվությամբ ենք վերաբերում այս նախագծին, որովհետև այն արվում է մարդկանց համար, ում ձեռքերում է բոլորիս առողջությունը, հետևաբար մեր երկրի անվտանգությունը։ Կերոն զարգացման հիմնադրամի նախաձեռնած այս ծրագիրը նպատակ ունի ձևավորել ոգեշնչող ուսումնական միջավայր, որտեղ ուսանողը ոչ միայն սովորում, այլ նաև հանգստանում է։ Իսկ ինչպես է այս նախագիծը համեմատվում ձեր նախորդների հետ Ռոտերդամում, Մաստրիխտում եւ Հագայում։ Ճիշտ է։ Շատ բաներ նույնն են։ Շատ բաներ վերաբերում են նույն խնդիրներին՝ ուսանողական կյանք, ակադեմիական մակարդակներ, լավ աշխատանքային գրադարանի տրամադրում, որոշ բաներ էլ տարբեր են։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ Հայաստանում կա մի սերունդ, որը շատ հավակնոտ է, շատ է տիրապետում իրավիճակին եւ շատ է մտահոգված հայկական ակադեմիական կյանքի կամ քաղաքի ապագայով։ Եվ ես կարծում եմ, որ դա նույնիսկ ավելի լավ է, քան այն երկրում, որտեղից ես եմ եկել։ Ես կարծում եմ, որ կաղնի փայտն է, որը ստեղծում է մթնոլորտը։ Եվ կա նաև մի բան, որը մենք հակված ենք մոռանալու։ Դա լուսատուներն է, որովհետև մենք այստեղ լինում ենք նաև գիշերը 11-ին, դեկտեմբերին, եւ այդ ժամանակ լույսերը շատ կարևոր են մթնոլորտի համար։ Այնպես որ դա է, եւ մի բան, որ դուք չեք տեսնում, ձայնամեկուսացումը։ Ձայնամեկուսացումը գրադարանում բացարձակապես անհրաժեշտ է։ Նոր գրադարանում կստեղծվեն բաց եւ փակ ընթերցասրահներ, հանգստի գոտիներ, նորագույն տեխնոլոգիաներով հագեցած համակարգչային տարածքներ, խմբային աշխատանքի գիտական քննարկումների համար տարածքներ, ինչպես նաեւ ժամանակակից ինտերիեր, բնական լույսով եւ հարմարավետությամբ։ Անի Հովանիսյան, Վարդան Պողոսյան, Reopen Media։ Անի եւ միջև հրաժեշտ տալը նախ մի քանի ամենավերջին լուրերը պատերազմից, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Վլադիմիր Պուտինն է խոսել հեռախոսով եւ Իրանի նախագահի հետ եւ Նեթանյահուի հետ եւ առաջարկել Ռուսաստանի միջնորդությունը։ Իրանի հոգեոր առաջնորդը եւս խոսել է եւ ասել է, որ Իրանի ժողովուրդը կարող է վստահ լինել, հաստատ հարվածելու են, այսինքն հաստատ ինչ որ ձևով որևէ մեղմացում չի լինի եւ այլն, ամեն դեպքում
Շատ լուրջ է, լարված է, իսկական ուրբաթ 13, անի խնդրում եմ, արի գնանք տուն։ Դավիթ, չէի պատկերացնի, որ կստիպես ինձ այսօր ծիծաղել։ Մենք հիշեցնենք, որ պետք է մեզ հետևեք նաև Telegram-ում, Instagram-ում, X-ում, Facebook-ում, իսկ մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Այսքանը, ձեզ բարի ու խաղաղ գիշեր ենք մաղթում, կհանդիպենք։